Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի Հրաչ եւ Սյուզան Թուֆայան հայորդյաց տան պարի, դհոլի եւ քանոնի դասարանի սաները շրջել են ԱՄՆ-ի 20 նահանգներում, ուսումնական հաստատություններում ներկայացրել են հայկական պարն ու երաժշտությունը։ Համերգաշարն իրականացնելու համար ստեղծվել է Arm Folk Group խումբը։ Խմբին ուղեկցել է պարի դասարանի մանկավարժ Քրիստինե Հակոբյանը։ Ծրագիրն իրականացվել է Հայկական ազգային Դելփյան կոմիտեի հետ համագործակցությամբ։ Կոմիտեի նախագահ Ալեքսան Զաքյանը նաև նահանգներում գործող International Art Fund միջազգային ծրագրի ղեկավարն է, որի շրջանակում աշխարհի տարբեր երկրների շնորհալի երեխաներ մշակութային փոխանակման ծրագրերի են մասնակցում։ Կային նահանգներ կամ քաղաքներ, որտեղ որ այցելել ենք, միայն ամերիկացիներ էին։ Կային նաև եւ ամերիկացիներ, եւ հայեր, նայած տվյալ այդ շրջանում որքան է հայերի շատ լինելը, այսպես ասած։ Վաշինգտոնում ենք ելույթ ունեցել, Նյու Յորքում ենք ելույթ ունեցել, մեր հայ եկեղեցիներ ենք այցելել, մեր հոգևորականների հետ ենք ունեցել ժամանակ անցկացնելու, խոսելու, շփվելու եւ նաև մասնակցել ենք պատարագների այնտեղ, որպեսզի մեր երեխաները նաև Միացյալ Նահանգներում կարողանան էլի մեր կիրակի օրերը, մեր պատարագին մենք մասնակից լինենք։ Դելփյան խաղերը դա նույն օլիմպիական խաղերն են արվեստի բնագավառում, որը սկիզբ առել հին Հունաստանից, եւ 2000-ական թվականներից Դելփյան խաղերը նորովի սկսեցին ներկանալ աշխարհով։ Հիմնականում երիտասարդ, տաղանդավոր երիտասարդներ բացահայտելու ուղղված է ծրագիրը։ Այսքան ժամանակ ապրելով Հայաստանում մոտիկից շատ ծանոթ չէի, ինչ է կատարվում եւ ինչ հսկայական աշխատանք է տարվում հայորդաց տներում, եւ վեհափառի հորդորով, քանի որ նաեւ տարածքը մոտիկ է Էջմիածնի հայորդաց տան, մենք հյուրերի հետ եկանք, այցելեցինք եւ այդ ժամանակ ստեղ, ինչպես հիմա, տեսնում եք, եռուզեռ է հայորդաց տանը, տարբեր դասարաններ։ Հայորդյաց տան սաները նահանգներում ներկայացրել են մեր մշակույթը, նաև հնարավորություն են ունեցել իրենց այցելած քաղաքների տեսարժան վայրերում լինել։ Մասնակցել ենք բազմաթիվ համերգների եւ սեմինարների, որի միջոցով կարողացել ենք ներկայացնել մեր մշակույթը եւ ինչ որ չափով ծանոթանալ իրենց մշակույթի հետ։ Մենք այս տուրի ընթացքում այցելել ենք շատ գեղեցիկ քաղաքներ, նահանգներ, պարոն Զաքյանի միջնորդությամբ։ Այցելել ենք, օրինակ, Վաշինգտոն DC, տեսել ենք այնտեղ Սպիտակ տունը հանրահայտ։ Ունեցել ենք բեմականացում Արցախ, Արցախի աղջիկներ, Շուշի, Ուզունդարա, Սայաթ Նովա։ Մի խոսքով փորձ Վաղարշապատին անգամ հենց մեր քաղաքի անվան հետ կապված փորձել ենք Կոմիտասի Վաղարշապատ գործը ներկայացնել այնտեղ։ Փորձել ենք այնպիսի բեմականացումներ, այնպիսի պարեր ընտրել, որ մեր ամբողջ պատմությունը եւ Արցախի եւ Հայաստանի ներկայացնենք մեր հայրենակիցներին, արտասահմանցիներին։ Դու ինչ կբարձեր։ Մի փոքր ուսևիչություն։ Էջմիածնի հայորդյաց տան սաները նահանգներում գունեղ ու հագեցած օրեր են ունեցել։ Համերգաշարը ոչ միայն մշակութային շրջագայություն է եղել, այլև հայկական ինքնության ու արվեստի մեծ տոն։ Այն հաստատություններում, որտեղ ներկայացել է Arm Folk Group-ը, ցուցադրվել են հայորդյաց տան նկարչության դասարանների սաների աշխատանքները։